Բժշկական միջազգային կոնֆերանսի մասնակցելու համար Երևան ժամանած արտասահմանցի մասնագետների խումբը ևս այս օրերին որոշակյորեն ներգրավել է վիրավոր զինծառայողներին և բռնի տեղահանված մեր հայրենակիցներին ցուցաբերվող առաջին բուժօգնությանը։ Դասախոսելու և փորձի փոխանակման նպատակով ԱՄՆ-ի տարբեր նահանգներից Երուսաղեմից և Հորդանանից Հայաստան եկած պրոֆեսորները իրենց ելույթներից հետո գնում են հիվանդանոցներ, փորձում տեղերում օգնել, ինչով կարող են, ասում է օտարազգի բժիշկների առաքելությունը գլխավորող Պերճ Աբգարյանը։ Ֆիզիոթերապիստները աշխատում են մեր վիրավոր զինվորներին վրա, որ այո, եւ 2020-ին ի վեր բժշկական առաքելության ասենք թիրախը փոխվեց, ուրեմն գետրոնանալով մեր զինվորներին, վիրավոր զինվորներին, անցյալի 3 տարվա ընթացքում մենք կենտրոնացած ենք Արմավիրում, Վանաձորում, Լորիում, Գյումրիում 2 կետրոններ եւ ավելի մերսավոր քյուղերու մեջ, որովհետեւ մեր զինվորները ստանան ամենե արտի խնամքը։ Ֆրեզնոյում Հայաստանի պատվավոր հյուպատոսը անընդհատ կրկնում է դժվարին այս փուլում սփյուռքը հայրենիքի հետ է։ Սա իրենց 11-րդ առաքելությունն է։ Այս անգամ բերած դեղերն ու բժշկական պարագաները որոշել են ոչ թե առանձին կլինիկաների տրամադրել, այլ նախարարությանը համակարգի ընդհանուր կարիքների համար։ Մենք մեր հետ ունենք թեղորակներ, տարբեր զանազան թեղորակներ, լաց շաքարախտի, արյան ճնշման, քոլեստրոլի եւ ցավազրգիչներ։ Անշուշտ սահմանապակ քանակով եկած է, բայց մենք պատրաստ ենք ամեն քնով աճակից լինելու մեր հայրենիքի քույրերուն եղբայրներուն կապնվեցի առողջապահության նախարարության, ասելով, որ պատրաստ եմ դրամատրելու ինչ որ պետք ունեք։ Ես սպասում եմ իրենց պատասխանին, որ դրա համաձայն մենք կարողանանք անել ճիշտ կորս։ Միքայելյան հիվանդանոցում, որտեղ բժշկական համասարանի հետ անցկացվում է համագումարը, քննարկումների եկած ռազմական բժիշկներն ու աղետների ժամանակ առողջապահական ցանցում հրատապ աշխատանք կազմակերպող փորձագետներն իրենց խորհուրդներով կիսվել գնացել էին գործնական հանդիպումների։ Օրվա թեման ինֆեկցիոն հիվանդություններն ու COVID-ի համաճարակն էին դահլիճում ներկաները դրանց բուժմամբ զբաղվողները։ Ամերիկյան Տեխաս նահանգից պրոֆեսոր Կայզերն ասում է, հայաստանյան հիվանդանոցներում այս օրերին բժիշկների գրագետ ու սրտացավ մոտեցում է տեսել։ I find the physicians to be Իմ տպավորությամբ ձեր մասնագետները բավական խելացի են, հետաքրքրված նաև ամերիկյան բժշկական կրթությամբ։ Գիտակցում են, որ սովետական մոդելի ժառանգած առողջապահական համակարգը մոդեռնիզացիայի կարիք ունի, քանի որ այն մարտահրավերները, որին բախվել է երկիրը, պատերազմը, այժմ փախստականների ներհոսքը սահմանին լուրջ խնդիրներ են։ Ինֆեկցիոնիստ, շտապօգնության բժիշկ, թերապևտ, ուռուցքաբան, ակնաբուժ, ատամնաբուժ, բուժքույրեր, Հայաստան եկած արտասահմանցի մասնագետները փորձի փոխանակումն այստեղ կշարունակեն մինչև հոկտեմբերի 7-ը։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան լուրեր։